Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա կապակցությամբ հղած իր ուղերձում նախագահ Սերժ Սարգսյանը հայ-թուրքական արձանագրությունները յետկանչելու մտադրության մասին հայտարարություն չի անում։ Հայաստանի նախագահը ընդամենը հիշեցնում է արձանագրությունները վավերացնելու ողջամիտ ժամկետների մասին։ 2015 թվականի խորհուրդը լրջորեն պետք է ընկալվի Թուրքիայում։ Հայաստանի հանդեպ վերաբերմունքը չի կարող այլևս բարերով չափվել, այն հստակ քայլեր է ենթադրում՝ փակ սահմանի բացում և բնականոն հարաբերությունների հաստատում։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական արձանագրություններին, ապա դրանց վերաբերյալ մեր դիրքորոշումը բազմիցս ասել ենք, իսկ ողջամիտ ժամկետներ հասկացությունն առավել քան արդիական է դառնում, իր ուղերձում ընդգծել է Սերժ Սարգսյանը։ Ի դեպ, ուշագրավ է, որ դեռևս 2010 թվականի ապրիլին հղած իր ուղերձում խոսելով արձանագրությունները վավերացնելու ողջամիտ ժամկետների մասին Սերժ Սարգսյանն ասել է. «Մեջբերում եմ, ողջամիտ ժամկետները մեր կարծիքով ավարտվել են. Ամեն գնով ապրիլի 24-ն անցկացնելու թուրքական գործելավոճը պարզապես անընդունելի է», դեռևս 2010-ին հայտարարել էր Սերժ Սարգսյանը։ Հիշեցնենք, հայ-թուրքական արձանագրությունները նախաստորագրվեցին 2009 թվականին Ցյուրիխում, սակայն 5 տարի է Թուրքիան հրաժարվում է դրանք վավերացնել, նախապայմաններ դնելով հիմնականում Ղարաբաղի հարցում։ Հայ-եղափոխական դաշնակցությունը, որը 2009-ին դուրս եկավ կոալիցիայից, հենց հայ-թուրքական արձանագրությունների պատճառով պնդում է, այսօր մեծ հնարավորություններ են ստեղծվել արձանագրությունները յետքանչելու համար։ Դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանի համոզմամբ ցեղասպանության 100-ամյակի նախաշեմին Հայաստանը պարտավոր է կոնկրետ քայլեր կատարել։ Ես կարծում եմ, որ իրավիճակը փոխվել է իսկապես, և հիմա ավելի մեծ հնարավորություն կա դա անելու, մանավանդ Սերժ Սարգսյանը առիթից առիթ հայտարարում է, որ դա հնարավոր է կատարել։ Ասենք օրինակ անցած տարի հայտարարում էր, որ այո, չի բացառվում, որ արձանագրությունները հետ վերցվեն ազգային ժողովից, անգամ հետ կանչվի ստորագրությունը։ Այսինքն, սա որպես հեռանկար պահպանվում է այդ արտաքին քաղաքականության մեջ, և ես շատ հնարավոր եմ համարում, մանավանդ որ 100-ամյակի շեմին Հայաստանը պարտավոր է ինչ-որ կոնկրետ քայլեր կատարել, ցույց տալու համար, որ չխափնվի միջազգային հանրությունը այս արձանագրությունների առկայության փաստով։ Մինչդեռ իշխողհանրապետական խմբակցության քարտուղար Հովհանես Սահակյանը պնդում է, արձանագրությունները յետ չկանչելով և դրանք խորհրդարանի մեծ օրակարգում պահելով, Հայաստանը ցույց է տալիս միջազգային հանրությանը, որ Թուրքիան չի կատարում իր ստանձնած պարտավորությունը։ Սահակյանի համոզմամբ նախագահ Սերժ Սարգսյանին շատ ավելի տեսանելի է, երբ և ինչպիսի ընթացք տալ այդ արձանագրություններին։ Ինչն է խանգարում, որ հետ վերցրեք։ Միևնույնն է, Թուրքիան չի ճանաչելու, կամ երբ որ կճանաչեն, ժամանակ կարող եք բերել և շատ արագ ընթանալ, հա։ Բայց դա միջազգային համլության աչքերում մոտ, հա, դեռևս որոշակի տպավորություն է թողնում, առայն որ ինքը չի կարողանում իր վրա դրված կամ ստանդարտ պարտավորություններ իրականացնել, ինչպես այսօր այդ ամբողջ պատասխանատվության ծանրությունն ու բերը Թուրքիայում սերին է, մի փոքր անզգուշ կար, միգուցե նաև որոշակի առումով կիսվի այդ պատասխանատվությունը։ Այսինքն, պահելով մենք շարունակում ենք ցույց տալ միջազգային որ Թուրքիան չի ցանկանում իր խոստումը կատարել և ավերացնել։ Մենք պահելով դեռևս ասում ենք, որ մենք քայլը կատարել ենք, հաջորդ քայլը Թուրքիային, ինչպես ֆուտբոլային դիվանագիտությունը, ընդհանրապես նաև այդպես անվանել այդ հարաբերությունները, գնդակը Թուրքիայի կիսադաշտում, և եթե նա որևիցե մի օր կխաղարկի, հա, կամ խաղի մեջ կմտցնի այդ գնդակ, մենք պատրաստ ենք նաև արժանի գոլ խփել։ Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը միջդեռ իշխանության այս պնդումը համարում է անիմաստ և անընդունելի։ Չի նշանակում, որ պատասխանատվությունը ընկել է Թուրքիայի վրա։ Թուրքիան այնպիսի մեծ երկիր է, այնպիսի մեծ տերություն է, որ կարող է մարսել ցանկացած ճնշում և ցանկացած պատասխանատվության չափ։ Անգամ եթե հավատանք այս պնդումներին, որ իբր պատասխանատվությունը հիմա դրվել է Թուրքիայի, ինչ դրանից, արդյունքը մնում է նույնը։ Արդյունքը մնում է նույնը, այն, որ հայ-թուրքական սահմանը փակ է, Թուրքիան դրանից չի տուզում, տուզում է Հայաստանը, Թուրքիան էլ օգտվել է ցեղասպանության եղելության վրա այս հարցականը դնելուց։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավարի համոզմամբ հայ-թուրքական արձանագրությունները գործարք էր, ըստ որի Հայաստանը ընդունում էր Թուրքիայի առաջարկը ստեղծել հանձնաժողով, որը պետք է ուսումնասիրեր պատմական հարցեր, այսինքն ցեղասպանություն եղել է թե ոչ, իսկ Թուրքիան էլ Հայաստանի այս զիջման դիմաց պետք է բացեր հայ-թուրքական սահմանը, որը մեծ խթան կլիներ տնտեսության համար։ Թուրքերը ստացան հարցականի նշանը ցեղասպանության վրա, Միացյալ Նահանգները ստացան այն, ինչ որ իրենց պետք էր, այսինքն ստացան հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթաց։ Պրոտոկոլների շահեցին, ուրեմն Միացյալ Նահանգները, շահեց Թուրքիան,
ենթադրվում էր, որ պետք է շահեր Հայաստանը, բացելով հայ-թուրքական սահմանը, բայց դա չեղավ։ Այսինքն ըստ էության շահեց մենակ Սերժ Սարգսյանը, ու ասեմ ինչի շահեց, որովհետև գնալով այդ համաձայնությունների նա ստացավ միջազգային հանրության աջակցություն, իսկ դուք հիշում եք 2009-10 թվականին շատ լուրջ խնդիրներ ուներ երկրում մեր հետ, Հայազգային կոնգրեսի հետ, անդիմության հետ, եւ ինքը իրան շատ դա պետք էր, դա պետք էր ամրապնդել իր իշխանությունը։ Այսինքն ինքն էլ ստացավ ինչ-որ բան։ Միակ պարտված կողմը կներեք, մնաց Հայաստանը։